Ադրբեջանի զինուժի դիվերսիոն խմբի հարձակման հետևանքով Արցախի ոստիկանության կրծքավանդակի իրազենային վիրավորում ստացած ծառայողը, ում 3 վիրահատել էին, շարունակում է գտնվել վերակենդանացման բաժանմունքում, նրա վիճակը կայուն ծանր է։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը մանրամասն հերքել է ադրբեջանական կողմի պնդումները, թե իբր ոստիկանների մեքենան Հայաստանից Արցախ զենքեր տեղափոխում։ Բեգլարյանը նշել է, որ մեքենան Ստեփանակերտից է շարժվում ոստիկանների հերթափոխի վայր, և բացի ոստիկանների ծառայողական զենքերից մեքենայում այլ զենք չի եղել։ Ավելին, թիրախավորված մեքենան գտնվում էր Արցախի վերահսկողության տակ գտնվող ճանապարհին շփման գծից ոմբ 1 կիլոմետր խորության վրա։ Դիվերսիայից և ոստիկանության 3 սպաների սպանության առիթով Արցախի դատախազությունը քրեական գործ է հարուցել, հրապարակվել են նաև դիվերսիայի տեսակրությունները։ Արցախի պաշտպանության բանակը դիվերսիայից հետո պատասխանատվություններ է արել, որոնց արդյունքում ադրբեջանական դիվերսանտների մի մասը չեզոքացվել են։ Ադրբեջանական կողմը հայտնել է իր ծառայողների ոչնչացման մասին, սակայն այլ պատրվակներ է ներկայացրել նրանց մահվան համար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը մարտի 5-ի տեղեկագրում չի անդրադարձել նույն օրը Ադրբեջանի զինված ուժերի կողմից Արցախում իրականացված դիվերսիոն հարձակմանը, թեև Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի զինծառայողները ավելի ուշ եղել են դեպքի վայրում։ ԱՄՆ պետք Արտուղարի Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոն ժամանել է Բաքու։ Բոնոն խորհրդակցությունները անցկացնելու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ այլ պաշտոնյաների հետ Բաքվից հետո նա կայցելի նաեւ Երևան ու Թբիլիսի։ Արցախի պաշտպանության բանակից հայտնել են, որ Ադրբեջանի ՊՆ-ի տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի 5-ին կրակ են բացել Արցախի Շուշիի շրջանի օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր մարտի 5-ին և լույս 6-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանակուտու արևելյան ուղղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, նույնպես հերթական ապատեղեկատվությունն է։ Մարտի 2-ից 4 Հայաստանի զինված ուժերի գլխավոր штаբի պետ Էդվարդ Ասրյանի պատվիրակությունը աշխատանքային այցով եղել է Հնդկաստանում։ Ասրյանը մասնակցել է Հնդկաստանի ազգային անվտանգության խորհրդի աշխատակազմում անցկացված տարածաշրջանային անվտանգության և հայ-հնդկական պաշտպանական համագործակցության շուրջ քննարկումներին, ներկայացրել Հայաստանի շուրջ ծառացած անվտանգային մարտահրավերները։ Հայաստանի առողջապահության նախարարությունից հայտնել են, որ այսօր ժամը 10-ի դրությամբ կարմրուկի լաբորատոր հաստատված դեպքերի թիվը ասել է 20-ի, հոսպիտալացված է 18 քաղաքացի, մեկը դուրս է գրվել։ Հիվանդներից 19-ը պատվաստված չէ, մեկը թերի է պատվաստված մեկ դեղաչափով։ Նախարար Անայի Ավանեսյան այսօրվա ասուլիսին հայտնել է, որ Հայաստանում կարմրուկի գրեթե բոլոր դեպքերը բերովի են այլ երկրներից։ Նա նաև նշել է, որ կարմրուկի դեմ պայքարի համար պատվաստումների շարժական կետեր կստեղծվեն։